Ucrainații ազգայնամուռները հավաքագրում են քաղաքացիների, ինչպես նաև Ուկրաինայի զինված ուժերի նախկին և ներկայիս զինծառայողների, նրանց Ադրբեջան ուղարկելու նպատակով, որպեսզի մասնակցեն Հայաստանի դեմ ռազմական հակամարտությանը. Գործողությունների ընդհանուր կառավարումն ու համակարգումն իրականացնում է Ուկրաինայի անվտանգության ծառայության նախագահի տեղակալ Վլադիմիր Գորբենկոն. Այս փաստը հաստատում է պետական մակարդակով Ուկրաինայի միջամտությունը այլ երկրի գործերին. Բացի այդ, մենք ունենք տեղեկություններ Խարկովում, Զապարոժում և Կիևում ազգայնականների կողմից սադրիչ գործողությունների նախապատրաստման մասին։